Համազգային վստահություն խորհուրդը Հուսո աստղ 2015 թվականի մրցանակաբաշխության շրջանակներում տարվա լավագույն մարզային բազմապրոֆիլ և ժամանակակից բժշկական կենտրոն անվանակոչմանն է արժանացրել Գյումրու բժշկական կենտրոնին։ Մրցանակի տրամադրման չափորոշիչներից մեկը, բացի ժամանակակից բուժտեխնիկական սարքավորումների հագեցվածությունից, համապատասխան մասնագետների առկայությունից, հանդիսացել է նաև զանգվածային լրատվամիջոցների հետ սերտ համագործակցությունը։ Կենտրոնի տնօրեն Արմեն Իսահակյանի վստահեցմամբ կենտրոնում իրականացվում են ախտորոշիչ մեծ հնարավորություններով լաբորատոր բազմակողմանի ծառայություններ, ինչպես նաև ինվազիվ միջամտություններ։ Բուժհաստատությունը հագեցած է վիրահատասրահներով, հեմոդիալիզի բաժանմունքով։ Տարածաշրջանի բնակիչները անհրաժեշտության դեպքում հնարավորություն ունեն տեղում ստանալ սրտաբանական ծառայություն։ Հետազոտության արդյունքը եղել է ձեր ԶԼՄ-ներից հարցումներ արած, թե ինչպես են աշխատել այդ տարվա ընթացքում Գյումրի բժշկական կենտրոնը, իսկ դուք լավ հիշում եք, որ տարբեր իրադարձություններ են տեղի ունեցել, մենք շատ նաև դեպքերի մասնակից ենք դառել, մասսայական հիվանդներ են ընդունվել Գյումրի բժշկական կենտրոն, որոնք որոշ մաս նաև տեղափոխումներ է կատարվել և մշտական կապ ենք ունեցել ամբողջ հանրապետության ԶԼՄ-ների հետ։ Տեխնիկական հագեցվածությունը ինքը, ասեմ այսպես, դա պետականորեն կազմակերպված և երևի թե միակը ու եզակի բուժկենտրոնն է, որ 2012 թվականին ամբողջությամբ նորովին կառուցված և հագեցվել է։ Իրականում հագեցվել է լավագույն և սարքավորումներով, նույնիսկ ավելին կատարվեց, չեմ, ավելին արվեց, քան նախատեսած էր։ Նախատեսվել է, չէր նախատեսված, օրինակ, ինվազիվ ծառայություն։